Արմեն ծագման հետ կապված Փեզիրքյանը սերում է Իրանի հյուսիս արևմուտքից, նրա հայրը ծագումով թյուրքախոս, իսկ մայրը քրդախոս, և ինքը Փեզիրքյանը տիրապետում է երկու լեզուներին էլ։ 2008 թվականից Փեզիրքյանը Իրանի խորհրդարանի պատգամավոր է, ներկայացնում է Թավրիզը և Հարակից շրջանները։ Փեզիրքյանը եղել է նաև առողջապահության նախարար, բայց հիմնական գործունեությունը, որը աչքի է ընկել, խորհրդարանի պատգամավորն է։ Ուրեմն նրա ծագման վերաբերյալ խոսելիս, ավելի ճիշտ է կարծում եմ կիրառել թյուրքախոս բնորոշումը կամ ադրբատականցի բնորոշումը, որովհետև երբ մենք նշում ենք, որ նա ադրբեջանցի է կամ ադրբեջանական ծագում ունի, միանգամից նույնականացնում ենք Ադրբեջանի Հանրապետության քաղաքացիների հետ, ինչը իրականում այդպես չէ։ Իրանի թյուրքախոսները, Իրանի հյուսիս արևմտքի թյուրքախոսները իրենց ինքնագիտակցությամբ, առնվազն այդ թյուրքախոսների մի մասը նույնական չէ Ադրբեջանի Հանրապետության քաղաքացիների հետ։ Հետևաբար ավելի հարմար բնորոշումը, որ կարող ենք կիրառել Փեզիրքյանի և առհասարակ Իրանի թյուրքախոսների նկատմամբ, դա հենց թյուրքախոս տերմինն է կամ ադրբատականցի տերմինն է։ Սա նաև այսպես Ադրբեջանի ջրաղացին ջուր լցնել չի լինի, որովհետև այդ Ադրբեջանն է, որ ցանկանում է Իրանի թյուրքախոսներին նույնականացնել իր քաղաքացիների հետ և դրանով նաև հավակնություններ ներկայացնել Իրանի հարավային շրջանների նկատմամբ։ Հետևաբար նաև այս տեսանկյունից, այս քարոշչական առումով ցանկալի չէ նրան անվանել ադրբեջանցի։ Ինքնագիտակցության հետ կապված Փեզիրքյանի իր գործունեության ընթացքում ինքը Փեզիրքյանը աչքի է ընկել շատ խնդրահարույց հայտարարություններով, որը Իրանում միանշանակ չի ընկալվել։ Օրինակ, այն, որ 2016 թվականի նախորդարանում թյուրքախոսների ֆրակցիա ստեղծեց, դա Իրանում միանշանակ չընկալվեց, որովհետև համարում էին Իրանում, հատկապես ազգայնական շրջանները, որ լեզվական հիմքի վրա ինչ-որ ֆրակցիաներ առանձնացնելը ճիշտ չէ և պառակտման է տանում ազգը։ Եվ այդ բնույթի գործողություններով, հայտարարություններով նա աչքի է ընկել, և հենց նախընտրական քարոզարշավի ժամանակ ևս այդ թուրքականության գործոնը օգտագործել է, ընդ որում ոչ միայն թուրքականության գործոնը, այլև մյուս այլ լեզվակիրների, օրինակ քրդերի, բելուջների գործոնը ևս շահարկել է, խոսելով այն մասին, թե իբրև Իրանում պանքուրդիզմ, պանբելուջիզմ կա, որովհետև այդ հանրույթների ներկայացուցիչները Իրանում բարձր պաշտոնների չեն հասնում։ Իրականում բնականաբար այդ հայտարարությունը շատ քարոշչական հայտարարություն էր, և իրականության հետ այդքան էլ աղերս չուներ, այնուամենայնիվ նա այդ գործոնը օգտագործեց։ Եվ նրա այդ պրոադրբեջանական լինելու հետ կապված, երբ որ պատգամավոր էր Փեզիրքյանը, այո, աչքի ընկել պրոադրբեջանական հայտարարություններով, մասնավորապես Արցախյան հակամարտության համատեքստում, հայտարարելով, որ Ղարաբաղն Ադրբեջանին է, պետք է վերադառնա եւ այլն, Հայաստանը օկուպացրել է եւ նմանատիպ հայտարարություններ, ու նաեւ հայ-իրանական հարաբերությունները թիրախավորող հայտարարություններով է հանդես եկել։ Բայց սա պետք է մենք հիշենք եւ դիտարկենք այն համատեքստում, որ առհասարակ Իրանի թյուրքախոս շրջանակները ամբողջությամբ նման դիրքորոշմամբ են հանդես եկել, և կոնկրետ Փեզիրքյանի կողմից նման հայտարարությունը էլի սպասելի էր հենց այդ համատեքստում։ Բացի այդ, պաշտոնապես ևս իրանական կողմից հնչել են հայտարարություններ, իհարկե ոչ այդքան կտրուկ և ոչ այդքան բաց այդ ինչքան թյուրքախոսների հայտարարություններն են եղել, բայց ամեն դեպքում հնչել են հայտարարություններ, որոնք ավելի շատ բխել են Ադրբեջանի շահերից։ Իսկ թե արդեն ինչպիսին կլինի Փեզիրքյան նախագահը, դա դժվար է ասել, որովհետև դեռ պետք է ձևավորվի կառավարություն, դեռ պետք է հասկանանք, թե ովքեր են այդ կառավարության կազմում և ինչպիսի քաղաքականություն կհայտարարի Փեզիրքյանը, որովհետև մի բան է պատգամավորական գործունեությունը, մի բան է կառավարության գործունեությունը, և որպես պատգամավոր նա կարող է շատ ավելի ազատ լինել իր հայտարարություններում, բայց որպես նախագահ դա արդեն չի կարող իրեն թույլ տալ։ Բացի այդ, կառավարության գործունեությունը արդեն շատ ավելի վերահսկելի է, և ինքը կառավարությունը միայնակ չի կարող կոնկրետ քաղաքականություն որոշել, որդեգրել և իրագործել։
Մանավանդ այն պայմաններում, երբ որ այսօր ձևավորվում է մի իրավիճակ, երբ ձևավորվելու է բարեփոխական կառավարություն, բայց խորհրդարանը եւ օրինակ դատական իշխանությունը պահպանողական են, հետեւաբար կառավարության համար կարող է շատ դժվար լինել որևէ հստակ քաղաքականություն իրագործել եւ առավել եւս շրջադարձային փոփոխություններ կատարել։ Մենք կարող ենք ասել, որ որպես բարեփոխական Փեզեշկյանի կառավարությունը կարող է փորձել արմդքի հետ հարաբերությունները լավացնել, օրինակ միջուկային համաձայնագրի շուրջ բանակցությունները վերսկսել եւ այլն, բայց դա միայն Փեզեշկյանի կառավարությունից չի գախված, դա գախված է նրանից, թե համակարգը Իրանում կունենա այդ ցանկությունը, որ բանակցություններ անցկացվեն կամ դրանք ինչ-որ կետի հասնեն, որովհետև եթե համակարգը չցանկացավ, կառավարությունը դա չի կարողանալու իրագործել։ Եվ մյուս կողմից չենք մոռանում նաև հակառակ կողմի գործոնը, այսինքն հակառակ կողմը ըկել լինի միացելանգն է, թե Եվրոպան արդյոք կբանակցեն, կցանկանան բանակցել, կամ այնպես կբանակցեն, որ հնարավոր լինի համաձայնագրի վերականգնումը։ Նանավանդ հաշվի առնելով, որ մեծ է հավանականությունը, որ միացելանգներում կարող է Թրամփը նորից վերընտրվել, սա ավելի է բարձրացնում իրավիճակը, քանի որ հենց Թրամփներ, որ դուրս եկավ համաձայնագրից եւ դժվարն է ցանկություն ունենան նորից վերականգնել այդ համաձայնագիրը։ Այսինքն հիմնականն այն գլոբալ այսպես փոփոխությունը, որ կարող էր բերել բարեփոխական կառավարությունը, դա արևմուտքի հետ հարաբերություններն են եւ դա արկախված է ու միայն Իրանի կառավարությունից չէ կախված, այլ տարբեր գործոններից է կախված, այլ փոփոխություններ եւ կոնկրետ մեր նկատմամբ փոփոխություն, ամեն քանի որ 2020 թվականի պատերազմից հետո Իրանը նորովի մոտեցում է դրսևորել Հարավային Կովկասին եւ Հարավային Կովկասը դասել է իր համար ռազմավարական նշանակություն ունեցող տարածաշրջանների շարքին, դժվար է պատկերացնել, որ այդ կարևորությունը կնվազի, որովհետև սա արդեն այն իրավիճակը չէ, որ կար 2020-ից առաջ, ու հիմա այս տարածաշրջանը եւս Իրանի համար շատ կարեւոր է։ Հետևաբար այդ համատեքստում եւս փոփոխություններ չեն լինի եւ նույն Հայաստանի հետ հարաբերություններում, Հայաստանի հետ հայտարարված կարմիր գծերի հարցերում չեմ կարծում, թե փոփոխություններ կարող են լինել լուրջ, քանի որ այդ հայտարարությունները, որ եղել են Հայաստանի հետ կապված, նույն կարմիր գծերի հետ կապված, հնչել են անգամ հոգեվոր առաջնորդի մակարդակով, ինչը նշանակում է, որ սա ամենաբարձր մակարդակով հաստատված եւ առաջ տարվող քաղաքականություն է Հայաստանի նկատմամբ։ Եթե ինչ-որ փոփոխություն տեղի ունենա Հայաստանի հետ հարաբերություններում, դա նշանակում է, որ Իրանում համակարգը ևս կողմ է այդ փոփոխությանը։ Առանց համակարգի համաձայնության եւ թույլտվության կառավարությունը չի կարողանա լուրջ փոփոխություններ իրագործել։ Իհարկե տեղային ինչ-որ ազդեցություններ կարող է ունենալ, թե դրական, թե բացասական առումներով, բայց այս պայն ոչ ոք հստակ չի կարող նախանշել, թե դրանք ինչ տեսք ունենան, ինչ ոլորտներ կընդգրկեն, մինչև որ կառավարությունը չձևավորվի, մինչև որ մենք չտեսնենք, թե ինչ տրամաբանությամբ է գործում այդ կառավարությունը։ Զուտ ելնելով նրանից, որ նա թուրքախոս է, որ նա նախկինում Հայաստանի վերաբերյալ ոչ դրական կոնտեքստով է արտահայտվել, մենք չենք կարող պնդել, որ վերջ հայ-իրանական հարաբերությունները վերացան, հայ-իրանական հարաբերությունները վտանգի տակ են։ Էլի եմ կրկնում, դա արդեն ինստիտուտի գործունեության հարց է, դա արդեն համակարգի գործունեության հարց է եւ միայն նախագահի անձով լուրջ փոփոխություններ, մեծ փոփոխություններ դժվար լինեն, եւ նորից կրկնեմ, գուցե տեղային մակարդակում ինչ-որ ազդեցություններ ունենան, դա արդեն կախված նրանից, թե կառավարությունը ովքեր կլինեն, արդյոք կլինեն պրոադրբեջանական ինչ-ինչ շրջանակներ, թե ոչ։ Դա նաև կախված է նրանից, թե Փեզեշկյանի ընտրության պայմանավորված թուրքախոս նահանգներում ինչպիսի ակտիվություն կարող է լինել, նույն անգամ պանթուրքական շրջանակների ինչպիսի ակտիվություն կարող է լինել, ինչ պահանջներ նրանք կարող են ներկայացնել, ինչպես կգործի տվյալ դեպքում օրինակ Ադրբեջանը, Թուրքիան եւ ինչ լոբինգ կփորձեն անել։ Այս ամենը ինչ սցենարներ են, որոնք կարող են պատահել ու կարող են տեղի չունենալ, զուտ մենք պետք է դիտարկենք ու շարունակենք այն նույն դրամաբանությամբ Իրանի հետ հարաբերությունները, ինչպես որ եղել են մինչև այս, այսպես հստակ պնդումներ կարծում եմ ոչ ոք չի կարող անել, թե ինչ կլինի, ամենավառ օրինակը հենց այս ընտրություններն էին, երբ որ ընդամենը 2-3 շաբաթում տարբեր ֆավորիտներ փոխվեցին, սկզբից Խալիբով, հետո Ջալիլի, վերջո դարձավ Փեզեշկյանը, որովհետև շատ լավ գործիքակազմ օգտագործեցին եւ լավ համախմբվածություն ցույց տվեցին բարեփոխականները։